Այն ինչ պարտադիր է յուրաքանչյուր զինվորի համար՝ շարքի կարգապահությունը։ Առաջին հերթին հենց դրա համար է նախատեսված շարային քայլը։ Քայլը պետք է սկսել ձախ ոտքից և քայլել մեկ հաշվի տակ, իսկ մարտական ոգին ապահովում է վաշտի մարտական երգը։ Շարային պատրաստության քննությունը հանձնում են բոլորը առանց բացառության։ Շարքով անցնելիս ողջունել հրամանատարին, շարքից դուրս գալ պետի ներկայանալ և պատվի առնել։ Սրանք այն հիմնական հրամաններն են, որոնք պարտադիր են շարային պատրաստության ժամանակ։ Կուրսանտները շարային քայլքով անցնում են առաջին անգամ։ Կային հրամաններ, որոնք այնքան էլ լավ չէին կատարում, սակայն հիմնական առաջադրանքը կատարեցին լավ։ Ընդհանուր առմամբ գոհ եմ դասակիցս։ Կան կուրսանտներ, որոնք սովորել են ռազմամարզական ուսումնական հաստատություններում և առավելություն բնականաբար ունեն, սակայն այստեղ մարդիկ գալիս են սովորելու։ Շարային պատրաստության գիտելիքներն ու ունակությունները ցուցադրելուց հետո անցան բազկի ուժը փորձելու։ Բազկամարտի աշխարհի և Եվրոպայի եռակի չեմպիոնը կուրսանտներին բացատրեց ամենահին սպորտաձևերից մեկի հիմնական կանոններն ու նրբությունները։ Կարևորը ճիշտ շարժում կատարելն է, որպեսզի չվնասես ոչ քեզ, ոչ մրցակցին։ Իսկ եթե արդեն այս ընթացքն է լինում, а если вот привет там случается, то тогда наказывает тот, у кого рука соскользнула. Ուշ երեկո են տեղի ունեցավ ավանդական մշակութային ծրագիրը, այս անգամ Մոլդովան են ներկայացնում իր երկրի պատմությունը, ավանդույթները և մեծ հայրենականում ունեցած իր դերը։ Մշակութային ծրագրից հետո պարգևատրվեցին լրագրության և հետախուզության ոլորտներում աչքի ընկած կուրսանտները։ Պարգևատրումից հետո ավանդական դարձած դիսկոտեկներ հայ էստրադային երգիչների մասնակցությամբ առավոտյան երեխաները կրկին գնացին բացահայտելու Հայաստանի պատմամշակութային կոթողները։ Աղվան Ասոյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։